Կարկադեի դրական և բացասական հատկությունները, հակացությունները։ Ամբողջ աշխարհով մեկ հայտնի համեղ կարկադե թեյն ունի ինչպես դրական, այնպես էլ բացասական հատկություններ։ Կարկադեն վաղուց հայտնի է իր բուժարար հատկություններով։ Եվ այսպես, թեյ կարկադե, առավելություններն ու թերությունները։ Կարկադեն հայտնի է մի շարք օգտակար հատկանիշներով, քանի որ այն իջեցնում է արյան ճնշումը, ունի հակաբակտերիալ ազդեցություն, ամրացնում է անոթների պատերը, օգնում է լեղու դուրս մղմանը, լավացնում է լյարդի աշխատանքը, դուրս է բերում տոքսինները, խթանում է ստամոքսաղիքային տրակտի աշխատանքը, կանխարգելում է խոցերի գոյացությունը, լավացնում է տղամարդկանց առողջությունը, օգնում է հաղթահարել սթրեսն ու հոգնածությունը, կարող է օգտագործվել որպես ճիճվաթափ միջոց, օգնում է գինարբուքի և սննդային թունավորման դեպքում, լավացնում է տեսողությունը, կարկադե խորհուրդ է տրվում ինչպես կանանց, այնպես էլ տղամարդկանց։ Այս թեյը չունի որևէ սեռական հակացություն։ Միակ բանը, որ պետք է հիշել, այն է, կարկադե թեյը չի կարելի խմել ստամոքսի բարձր թթվայնության դեպքում։